գարի քիսի ձեր ֆինանսական հեղափոխությունը հանգստի զորությունը գլուխ 8-րդ կրկնակի ճ압 այս գլխում ցանկանում եմ ավելի խորը դիտարկել շփատվա հանգիստը եւ Այն թե ինչպես է հնարավոր օգտվել դրանից։ Ուզում եմ վերադառնալ մեր պատմությանը հոբելյանական տարվա մասին եւ ուսումնասիրել մի հատված, որն արդեն կարդացինք։ Այն աստծո պատասխանն է ժողովրդին, որոնք հարցրին, թե ինչպե՞ս էին իրենք ապրելու 3 տարի առանց ոնցքի։ Լավ հարց է։ Եվ եթե ասեք, թե 7-րդ տարին ինչ կուտենք, ահա ճիշտ պիտի վարենք եւ մեր արդյունքները չպիտի ժողովենք։ Սակայն ես կհրամայեմ իմ օրշնությանը ձեզ համար 6-րդ տարին եւ 3 արծյունք կտա եւ 8-րդ տարին վարդ կանեք եւ 5 արծունքից կտեք ոչ թե 9-րդ տարին։ ոչ թե նրա արծունքին հասնելը հնից կտեք։ Ղեփտացիների 25-րդ գլուխ 20-ից 22 խոսքեր։ Այս հատվածում տեսնում ենք, որ հոբելյանական տարում, ինչպես եւ դրան նախորդող շափատական տարում, հնարավոր էր ապրել այն մեծ հունցքի շնորհիվ, որը մարդիկ հավաքում էին 6-րդ տարում։ Այս դեպքում 48-րդ տարում, եթե հաշվենք նախորդ հոբելյանական տարուց, առանց այդ մեծ հունցքի շափատվա հանգիստը հնարավոր չեր լինի։ Գարտանք եւս մեկ հատված, որը համոզված եմ ավելի ճարս կդարձնի այս իրողությունը։ Եւ ամեն առավոտ ժողովում էին նրանից ամեն մեկ նիր կերացի չափ ու արևը տakanalis հալում էր։ Եւ եղավ, որ վեցերորդ օրը կրկնապատիկ ուտելիք, այսինքն ամեն մեկի համար երկու օմեր ժողովեցին եւ ժողովրդի բոլոր իշխանները եկան եւ պատմեցին Մովսեսին։ Եւ նա ասաց նրանց՝ Այս է Տիրոջ ասածը. ヴァաղը հանգստության Սուրբ Շապաթն է Տիրոջ համար։ Ինչ որ եփելու եկ, եփեք, և ինչ որ յերածնելու եկ, յերածրեք, և ինչ որ կավելանա, ձես համար առավոտ վապահելու թողեք։ Եվ այն առավոտյան թողեցին Մովսեսի հրամայացի պես, և չհոտեց ոչ ել մեջը word եղավ։ Եվ Մովսեսն ասաց. այսօր керек, որովհետև այսօր շապաթ է Տիրոջ համար։ Այսօր դաշտի մեջ նրանից չեք գտնի։ 6 օր պիտի ժողովեք։ Այն, բայց 7-րդ օրը, որ շապաթ է, չպիտի գտնվի։ Եվ եղավ, որ 7-րդ օրը ժողովրդից ոմանք ժողովելու գնացին, բայց չգտան։ Եվ tern ասաց Մովսեսին. Ինչև երբ չեք ուզում ողալին պատվիրաններն ու օրենքները, տեսեք, որ Տերը տվեց ձեզ, ձեզ շապաթը, նրա համար 6-րդ օրը ինքը ձեզ երկու օրվա հաց է տալիս։ Ամեն մեկ ն իր տեղը ողնստի, ոչ մեկ ն իր տեղից դուրս չգնա 7-րդ օրը, եւ Ժողովուրդը հังցստացավ 7-րդ օրը։ Ելից 16-րդ գլուխ 21-ից 30 խոսքեր։ Այս հատվածն իհարկե պատմում է մանանայի վերաբերյալ, որը ཐապվում էր երկընքից ամեն օր Ժողովրդին կերակրելու համար, եւ բացատրում է, որ այն չեր ཐապվելու 7-րդ օրը, այսինքն շաբաթ օրը։ Նրանք չէին կարող պահել մի քանի օր, քանի որ այն անմիջապես կփչանար։ Միայն 6-րդ օրը նրանք կարող էին հավաքել եւ պահել ամբողջ գիշեր եւ այն չեր փչանա։ 2-րդ օրինած 8-րդ գլխի 16-րդ խոսքում կամի հետաղկիր նշում այն մասին, թե ինչու է մանանան շատ араք փչանում ամեն օր։ Որ անապատում քեզ մանանա ուտեցրեց, որ քո հայրերը չէին ճանաչում։ Որ քեզ խոնարեցնի, քեզ փորձելու համար, եւ վերջում քեզ բարի খানি։ Աստված սովորեցնում էր ամբողջ ազգին, որ ամեն օր սпасում ունենան իրենից, ստանալու համար թե կերակուր, թե ամեն բան իրենց կյանքում։ Աստված գիտեր, որ նրանց արժեվում ավելի ներքան པարզապես կերակուր ունենալու կարիքը, շուտով նրանք բախվելու էին ծառսպապատ քաղաքների եւ հսկաների։ Նրանց հաստատական վստահությունն իր հանդեպ նման իրավիճակներում կյանքի ու մահվան հարց էր լինելու։ Վերադառնանք Ելից 16-րդ գլխի 29-ն խոսքին։ Այստեղ մենք հստակ տեսնում ենք, որ Շափատվա հագիստը միայն հնարավոր էր 6-րդ օրը տրվող կրկնակի ճափի դեպքում։ Տեսեք, որ Տերը տվեց ձեզ Շափատը նրա համար 6-րդ օրը ինքը ձեզ երկու օրվա հաց է տալիս։ Ամեն մեկ ն իր տեղը <th>թողնստի, ոչ մեկ իր տեղից դուրս չգնա 7-րդ օրը։ Դուք հասկանում եք, շաբաթվա հանգիստը հնարավոր է միայն կրկնակի ճափի դեպքում։ Սա այնքան կարևոր է, որ ես ընտրելու եմ, որ գրի առնեմ։ Շաբաթվա հանգիստն անհնար է առանց կրկնակի ճափի։ Թույլ տվեք այլքեր բացատրել այս գաղափարը։ Քանի դեռ դուք չունեք ավելին, քան բավական է, ոչ մի դեպքում չեք կարողանա հանգստանալ այն վาสքից եւ քրտնաջան աշխատանքից, որն այս աշխարի անձքի համակարգում է։ Ինչպես որ դրենդան եւ ես ամենուր ասում ենք մարդկանց, եթե դուք չկարգավորեք ձեր ֆինանսները, երբեք չեք ծածկայտի ձեր կոճումը։ Ինչու։ Քանի որ ճունենալով ավելին, քան բավական է, Դուք չեք ունენა ընտրության հնարավորություն, եւ ձեր ամբողջ կյանքում سترկածված կմնակ գոյատևմանը։ Հիշում եք, որ նախորդ գլուխներից մեկում կարդում էինք Աբราհամի օրհնության առավելությունների մասին, երկրորդ օրինաց 28-րդ գլխի 11-ից 13 հոսքերում։ Այդ հատվածում հստակ տեսանք, որ դուք կանչված չեք parzapes գոյատևելու համար։ Եթե մոռացել եք այս հատվածը, կրկին լսենք։ Եվ Տերը քեզ առատություն կտա քո բարության համար քո որով այնի պատուղը քո անասունների պատուղը եւ քո երկրի պատուղը շատացնելով այն երկրի վրա որ Տերը քո հայրերին երթում արեց քեզ տալու համար Տերը իր բարության ցանցը այսինքն երկինքը քեզ համար կբացի որ քո երկրի անձրևը տա ժամանակին եւ քո ձերքի ամեն горձը օրшняի Եվ դու շատ ազգերի փող կտաս, բայց դու փող չես առնի։ Եվ տերը գլուխ կանի քեզ եւ ոչ թե ագի։ Դու միշտ բարձրում կլինես եւ ցածրում չես լինի։ Եթե քո Տեր Աստծո պատվիրանները լսես, որոնք ես այսօր քեզ պատվիրում եմ, որ պահես եւ կատարես։ Եվ չխոտորվես այն բոլոր խոսքերից, որոնք այսօր քեզ պատվիրում եմ, աճ կամ ցախ օտար աստվածների յետևից գնալու համար որ նրանց ծարայություն անես։ Երկրորդ օրինաձք 28-րդ գլուխ 1:14 խոսքեր։ Դուք կանչված չեք աղքատության, գոյատևման եւ սնանկության համար։ Դուք պետք է լինեք པարտատեր, ոչ թե փոխարու եւ գլուխ ոչ թե ոչ։ Այս արատությունն արտացոլում է աստծո ཐակavorությունը։ Սա շափատվահանգիստն է, որն ավելի քան բավական է կրկնակի չափը։ Ես գիտեմ ինչ ես դուք մտածում։ Իհարկե, դա հրաշալի կլիներ գարի, բայց հենց հիմա իմ կյանքն ինքնաբերես այդպեսին չէ։ Ոչինչ, մենք յետ չենք նայում, մենք հետևում ենք Աստծո ոսկերին եւ սпасում ենք այն ամենին, ինչ թակավորությունն է ասում մեր մասին։ Առանց պատշաճ պատկերացման, առանց տեսնելու թե ինչպիսին պետք է լինի մեր կյանքը, մենք կդառնանք այս, այս աշխարհի անեցքի, համակարգի, խափեության, ծուղակների եւ խեղաթյուրված մտածելակերպի զոհերը։ Հավատք նշանակում է համազայնություն Աստծո խոսքի հետ, ոչ թե մեր հանգամանքների։ Մինչև կպատմեմ թե ինչպես Աստված սովորեցրեց դրենդային եւ ինձ կրկնակի չափի մասին, Ուզում եմ կիսվել մի պատմությամբ, որը համոզված է մեծագույն պատմությունն է նոր կտակարանում կրկնակի չափի մասին։ Նախկինում դուք շատ անգամներ եք լսել այս պատմությունը, բայց հավանաբար ոչ թե կրկնակի չափի տեսանկյունից կամ աստծո թակավորության մասին այն պատկերացումից, որ այժմ ունեք։ Այս պատմությունը անարակորթու վերադարձը գրված է Ղուկասի 15-րդ գլխում։ Կրկին, հետևեք ինձ։ Ես գիտեմ, որ դուք արդեն կարդացել եք այն, բայց եկեք միասին Նորովի կարդանք։ Մի մարտ երկուորդի ուներ, եւ նրանցից փոքրն ասաց հորը. «Հայր, դու ինձ ինչ որ բաժին կհասնի ինձ ստացված քիզը, եւ նա ապրանքը բաժանեց նրանց»։ Եվ շատ օր չանցած փոքր որդին բոլոր բաները ժողովեց, հերու երկիր գնաց, եւ այնտեղ իր ստացված քիզը վատնեց։ Անարակ ապրելով։ Եվ երբ որ բոլորը հացրեց սաստիկսով եղավ այն երկրում եւ ինքը սկսեց չխաворել։ Եվ գնաց այն երկրի քաղաքացիներից մեկի մոտ մտավ եւ նա նրան ուղարկեց իր հանդը, որ խոզարացեցնի։ Եվ նա ցանկանում էր իր փորը լցնել այն եղջյուրներով, որ խոզերն ուտում էին, բայց ոչ ոք չեր տալիս նրան։ Եվ ինքն իրեն գալով ասաց. «Քանի վարսկաններ ունի իմ հայրը հացով լցված»։ Եվ ես այստեղ սովամահ կորچում եմ։ Վեր կենամ գնամ իմ հոր մոտ եւ նրան ասեմ. Հայր, մեղանչեցի երկնքի դեմ եւ քո արչեվ, եւ այլևս արժանի չեմ քովորթին կոչվելու։ Ինձ քովարցկաններից մեկի պես արա։ Եվ վեր կացավ եւ եկավ իր հոր մոտ։ Եվ դեռ որ նահերու էր, հայրը տեսավ նրան եւ գութը շարժեց։ Եվ վազեց նրա վզով ընկավ եւ համբուրեց։ Եվ Որթին ասաց նրան. Հայր, մեղանչեցի երկնքի դեմ եւ քո արչև, եւ այլևս արժանի չեմ քովորթին կոչվելու։ Հայրն ել ասաց իր ցարաներին. Արաջին պատմուճանը հանեք եւ հացրեք նրան, եւ մատանի դրեք նրա ձեռքին, եւ կոշիկներ նրա ոտքերին, եւ մսացու յեզը բերեք, մորթեք եւ ուտենք, ուրախ լինենք, որ այս իմ Որթին մեռա զեր եւ կենթանացավ և կորած էր և գտնվեց։ Եվ սկսեցին զվարճանալ։ Եվ նրա մեծ worth-ին հանդում էր։ Երբ որ եկավ, տանը մտեցավ, երկերը եւ բար գալու զայնը լսեց։ Եվ цаրաներից մեկին կանչեց իր մոտ հարցնում էր թե այդ ինչ է։ Նա ելասաց նրան թե եղբայրդ եկել է եւ քո հայրը մսացու իեզը մortեց, որովհետեւ ողջ եւ առողջ ընթունեց նրան։ Եվ նա բարկացավ եւ չեր ուզում ներս մտնել, բայց հայրը դուրս եկավ, աղաչում էր նրան։ Նա էլ պատասխանեց ու ասաց հորը. «Ահա, այսքան տարի է որ քեզ ծարայում եմ եւ քո պատվերից երբեք դուրս չեմ եկել, բայց ինձ երբեք մի ուլ չտվեցիր, որ ին բարեկամների հետ ուրախ լինեի»։ Իսկ երբ այդ խոորտին եկավ, որ քո կո ստացված կոռնինկների հետ կերավ, մսացու Եզը մորթեց իր դրա համար նայ ըլասած նրան որթյակ դու ամեն ժամանակ ինծ հետ ես եւ ամեն ինչ որ իմն է քոնն է բայց ուրախ լինել եւ խնդալ պետք էր որ այս քո եղբայրը մեռած էր եւ կենթանացավ կորած էր եւ գտնվեց ղուկասի ավետարան 15-րդ գլուխ 11:32 խոսքեր Այս պատմության մեջ տեսնում ենք, որ կրծերworth-ին հեռանում է տնից հոր ունեցածքի իր բաժնի հետ։ Սա կարևոր դրվագ է այս պատմության մեջ, քանի որ խոսքը նրա ժառանգության մասին է։ Այնպես որ մտապահեք, որ կրծերworth-ին արդեն իսկ ստացավ իր ժառանգությունը։ Նա այլևս չունի ոչ մի հավակնություն իր հոր ունեցածքին։ Փոքրն ասած հորը հայր ទուրինց ինչ, ինչ որ բաժին կհասնի ինձ ստացվածքիցը եւ նա ապրանքը բաժանեց նրանց։ Մենք տեսնում ենք թե ուր գնաց կրծերworth-ին, մի հերրավոր երկիր։ Կարևոր է որ հասկանাক, որ կրծերworth-ին հերացավ իր հոր տնից, ինչը ենթադրում է որ նա թողեց իր մտակարարումը, իր աշխանությունը եւ այն երկրի օրենքները, որում գտնվում էր իր հոր տունը։ Նա գնաց մի հեռավոր երկիր, որտեղ այլ օրենքներ էին եւ այլ կյանքեր։ Համոզված եմ, որ կրծեր ворթին իրականում նույնիսկ պատկերացում չուներ թե ինչ էր անում։ Նա վայելում էր ворթի լինելու առավելությունները ապրելով իր հոր տանը։ Իր հոր ամբողջ ունեցածը հասանելի էր իրեն։ Քանի դեռ նա այդտեղ էր, Այնուամենայնիվ ինչ-ինչ պատճառով նրան թվում էր թե զուր կեր մնում ինչ որ հնարավորությունից, որը գտնվում էր մեկ այլ տեղում։ Եթե դուք դեռ չեք հասկացել, իրականում Հիսուսը պատմում է մարդկության պատմությունը, Ադամի պատմությունը։ Այս պատմության մեջ կրծեր worth-ին, ով հերացավ հոր տնից, Ադամն է։ Ադամն էր, որ կարծեց, թե կունենա ավելի լավ ապագա այլուր, քան եթե շարունակի ծառայել Աստծուն իր հորը։ Ես գիտեմ թե ինչ եք մտածում։ Եթե Ադամը կրծերվորթին է այս պատմության մեջ, ով է ավակ որթին, որ մնաց հոր տանը։ Ես կպատասխանեմ այս հարցին այս առակի մեկնության վերջում, բայց այս պահին parzapes hişek, որ կրծերվորթին ով հերացավ, Ադամն է։ Թե՛ Ադամն ու Եվան ունեին ամեն ինչ, նրանք խափվեցին հավատալով, որ ինչ որ տեղում հոր տնից հեռու կար ավելին։ Երբ Ադամն ապստամբեց իր հոր տանդեմ եւ որոշեց հեռանալ, նա հայտնվեց նոր իշխանության ներքո, նոր թակավորության մեջ, որտեղ նոր օրենքներ էին։ Աստվածաշունչն անվանում է այն խավարի թակավորություն, որի իշխանը Սատանան էր։ Համոզված եմ, որ Ադամը ցնծված էր այս նոր թակավորության աղքատության եւ հուսահատության պատճառով։ Ինչ վերաբերում է կրծերworth-ուն սկզբում ամեն ինչ հրաշալի էր թվում։ Կանիդեր նրա փողը բավականացնում էր։ Կյանքը նման էր մեծ խնջույքի։ Բայց երբ հասկացավ, որ sıխալ է գործել, չափազանց ուշ էր։ Ոատնելով իր ժառանգությունը նա հասկացավ, որ կորսված էր։ Իր միտքը, որը հագեցած էր տեսիլքով, այժմ կենտրոնացած էր իր գոյությունը պահպանելու վրա։ ヴァղը այլևս չեր լինելու, միշտ այսօր էր լինելու, իսկ այսօրը ճունի խոստումներ։ Եվ շատ օր չանցած փոխրորթին բոլոր բաները ժողოვեց, հերոյ երկիր գնաց, եւ այնտեղ իր ստացված կը պատնեց անարակապրելով։ Կրծեր որթին հայտնվեց այնpisի թակավորության մեջ, որը լիովին սնանգ է, որը մշտապես գոյատևում է սաստիկսովի մեջ։ Նա փորձում էր անցնել իր տեսածը, այն, որ մարտիկ սովամահ էին լինում, քանի որ նա մեծ արատություն ունեցող ընտանիքից էր։ Նրա միտքը դժվարությամբ էր յուրացնում այն, ինչ տեսնում էր։ Բայց քաղցի ցակոցներ ն իր ստամոքսում հիշեցնում էին, որ իր տեսածն իրական էր։ Այժմ իր գոյությունը պահպանելու համար նա հարկադրեց իրեն ողորմություն ընտրել փողոցներում։ Այս խավար թակավորության մեջ հողը միայն փուշ ու տտասկ է տալիս, եւ որเปզի այն ընդհանրապես հույսք տա անրաժեշտ է տանջանքով եւ քրտինքով կատարվող աշխատանք։ Հայտնվելով սաստիկ քարիքի մեջ նա խնդրում էր մարդկանց օգնել իրեն, բայց յուրakanչյուրը նույն վիճակում էր։ Ոչ ոք շատ բան չէր ցալու նրան, քանի որ բոլորն էլ նրա պես միևնույն սաստիկ սովի պայմաններում էին։ Միակ ընթարդ կրծեր ворթուկյանքում որոշիչ պահ եղավ, տեղի ունեցավ այնպիսի փոփոխություն, որն ազդեց ձեզ վրա։ Ինչ վրա եւ ամբողջ մարդկության վրա։ Առաջին անգամ իր գոյության ընթացքում կրծեր worth-ին խնդրեց, որ իրեն վճարեն որպես ծառայի վարձկանի, ո փիզիկական աշխատանք է կատարում։ Սա նրա ճշմարիտ ինքնության բացարձակ աղավաղումն էր։ Նա իլևս անվանի պատվավոր եւ հարուստ մարդուworth-ի չեր, նա դռնապան էր, մսագործ, անշարժ գույքի գործակալ, փոստատար։ Այժմ նա հայտնի էր իր զբաղվածությամբ, ոչ թե ինքնությամբ նա կորցրեց իր ինքնությունը առավել ընդգծելու համար նրա ինքնության կորուստը Հիսուսն ասաց, որ նա այն աստիճան հուսահատվեց, որ համաձայնեց խոզապանի աշխատանք կատարել։ Խոզերն անմաքուր էին հрьяների համար, եւ Հիսուսը ցույց էր տալիս բազմությանը, որ կրծեր worth-ին այն աստիճան էր հուսահատվել, որ կորցրել էր ցանկացած նպատակ կյանքում, որ մինչ այդ ուներ։ Այժմ նա ապրում էր Ամոթի և հայտարակության մեջ Թակավորական կյանքը, որը մի ժամանակ վայելում էր, վերածվել էր հերաւոր հուշի։ Եվ երբ որ բոլորը հացրեց Սաստիկսով եղավ այն երկրում, և ինքը սկսեց չկաւորել։ Եվ գնաց այն երկրի քաղաքացիներից մեկի մոտ մտավ, և նա նրան ուղարկեց իր հանդը, որ խոզարացեցնի։ Եվ նա ցանկանում էր իր փորը լցնել այն եղջյուրներով, որ խոզեր նուտում էին։ Բայց ոչ ոք չեր տալիս նրան։ Հուսով եմ դուք տեսնում եք զուգահեռն այս պատմության եւ մարդկության այսօրվա դրության միջեւ։ Երբ մարդիկ ճանոթանում են, ի՞նչ են հարցնում։ Ինչով եք զբաղվում, որտեղ եք աշխատում կամ ի՞նչ մասնագիտություն ունեք։ Երբ հարցնում եք ի՞նչ որ մեկին թե ո՞վ է նա, սովորաբար մարդիկ նշում են իրենց զբաղվածությունը։ Ինչու է այդպես։ Քանի որ այս աշխարի անեծքի համակարգում բոլորը սկործրել ենք մեր ինքնությունը եւ հուսահատորեն փորձում ենք գտնել այն։ Մենք պատենում ենք ցանկացած մարդու, ով գრავում է մեր աշադրությունը եւ թվում է թե կարեւոր է։ Այս ամենը տեղի ունեցավ իր հորդ ունը <th></th> </th> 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 Քանի որ մեր պատմության կրծերworth-ին չմնաց խոզանոցում եւ հետեւելով այս պատմությանը հուսով եմ դուք կբացահայտեք որ կարիք չկա որ ինքներդ մնակ այդտեղ Աստվածաշունչը շարունակում է ասելով որ մեկ օր որ կրծերworth-ին ուշքի եկավ եւ հիշեց իր հորտունը որտեղ նույնիսկ ծառաներն ունեին ավելին քան կարող էին ուտել Ես պատկերացնում եմ, որ Սաստիկ Սովիմեջ նա հիշում էր այն համեղ կերակուրները, որոնք մի ժամանակ վայելում էր։ Իմ հորեղբայր Հարոլդը Boeing 17-ի ղեկապետ էր երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ։ Նա մեծացել էր Գյուղական համայնքում եւ Գյուղական ընտանիքում։ Յուրաքանչյուր Կիրակի նրա մայրը մեծ ճաշկերույթ էր պատրաստում՝ տապակած հավով, կարտոֆիլի հյուսով, տնական հացով, կանաչ ոլորով եւ այլ համեղ բանջարեղեններով։ Իհարկե դրան միշտ հետեւում էր տնական թխվածք կամ տորթը որպես դեսերտ։ Ես անզամբ գիտեմ թե որքան համեղ էին այդ կերակուրները, քանի որ նրա մայրն իմ տատիկն էր։ Պատերազմի ժամանակ իմ հորեղբոր ինքնաթիռը խոցվեց Գերմանիայի տարածքում եւ նա անցկացրեց շատ ամիսներ գերմանական բանտային ճամբարներից մեկում։ Այնտեղ գրեթե կերակուր չկար։ Մեկ անգամ, երբ հարցրի հորեղբորս թե ինչպե՞ս նա ողջ մնաց այդ ընթացքում, նա պատմեց, որ միայն մտածում էր տուն վերադառնալու մասին՝ իր մոր տապակած հավի եւ կարտոֆիլի հյուսի մոտ։ Համոզված եմ, որ կրծերworth-ին նման վերապրում ուներ նա հասկացավ, թե ինչի ծեր զրկվել։ Բայց այլևս չէր կարող հավակնել որևէ ունեցվածքի, քանի որ իր հոր ունեցվածքից արդեն իսկ ստացել էր այն ամենը, ինչն իրեններ։ Այնպես որ նրա մոտ մի միտք ցակեց, որ տունը գնար եւ քաղաչեր հորը վարձել իրեն, որպես ծառա։ Նրա պատկերացումը, որպես վարձկան աշխատելը միակ տարբերակներ իր համար։ Եվ ինքն իրեն գալով ասաց. Քանի վարzczաններ ունի իմ հայրը հացով լցված եւ ես այստեղ սովամահ կորչում եմ վեր կենամ գնամ իմ հոր մոտ եւ նրան ասեմ հայր մեղանչեցի երկնքի դեմ եւ քո արչեւ եւ այլևս արժանի չեմ քո օրթին կոչվելու ինձ քո վարzczաններից մեկիպես արա եւ վեր կացավ եկավ իր հոր մոտ Այսписով նա տուն վերադարձավ այն մտքով, որ կաղաչեր իր հորը գոնե աշխատանք տալ իրեն՝ Օթևանի եւ Գերակուրի դիմաց։ Բայց Աստվածաշունչը ներկայացնում է մեզ այս պատմության զարմանալի ավարտը, երբ նա արդեն մոտեցել էր տանը, նրա հայրը հերրից տեսավ նրան, վազեց դիմավորելու եւ ամուր գրկեց։ Այս պահից այս պատմությունը պետք է կոչվի հոր սիրո պատմությունը, քանի որ նրա հայրը գրկեց նրան, թեև նա պատված էր խոզի ախբով։ Հիսուսի հрья ունկնդիները հասկանում էին, որ այդ գրկախառնությունը հոգևորապես անմաքուր էր դարձնում հորը։ Բայց հայրը հոժարաբար անմաքուր դարձավ իր որդու փոխարեն։ Դրանից հետո նա հրամայեց ^{*} վերել իր ունեցած լավագույն հանդերցը եւ հագցրեց ворթուն նրա կեղտը ծածկելու համար։ Նա վերցրեց իր կնքամատանին, որը խորհրդանշում էր իր իշխանությունը, եւ դրեց ворթու մատին։ Նա տվեց նրան սանդալներ հագնելու համար, ինչը նշանակում էր, որ նա կրկին ստացավ իր ամբողջ ունեցվածքը։ Բայց այնինչ նա տվեց կրծեր ворթուն դրանից հետո Բորբոքեց ավակ ворթու զայրույթը։ Հայրը պատվիրեց մորթել մսացու հորթը ворթու վերադարձի արթիվ։ Թեև կրծեր ворթին արժանի չեր դրան, նա յetzt ստացավ ворթի լինելու իր դիրքը եւ առավելությունները։ Նա բացահայտ եւ ազատորեն ворթիական պատվի արժանացավ եւ լիովին վերականգնեց իր նախկին ворթիական դիրքին իր տանը։ Լավ Ինչ կապ ունի այս ամենը կրկնակի çapի հետ։ Այս կապն անմիջական է։ Հիսուսը պատմեց մի պատմություն կրծել worth-ու հերանալու եւ կրկին վերադառնալու մասին, քանի որ նրան եսարանը հրյական մշակույթի մարդիկ կհասկանային այն, ինչ ես պատրաստվում եմ ասել ձեզ հիմա։ Հրյական մշակույթում ավակworth-ին ինքնաբերաբար կրկնակի çap էr ստանում։ Եթե հիշում եք ավակworth-ին չհերացավ Կրծեր worth-ին էր, որ հերացավ եւ վերադարձավ։ Դուք նույնպես կհիշեք, որ երբ նա հերացավ, իր հետ տարավ հոր ունեցածքի իրեն հասանելի մասը, իր օրինական բաժինը։ Այս ժամանակ չէր կարող հավակնել հոր ունեցածքին կամ որևէ այլ բանի, բայց երբ վերադարձավ եւ հայրը վերականգնեց նրա worth-իական դիրքը եւ հատկապես մորթեց մսածու հորթը նրա վերադարձը տոնելու համար, Ավակորթին սաստիկ բարկացավ։ Ավակորթու պատկերացումը այդ հորթը պատկանում էր իրեն, քանի որ այն հոր ունեցածքի իր բաժնի մասն էր։ Այս պատմության իմաստը հետևյալն է. թեև դե կրծեր ворթին ստացել էր ունեցածքի իր ճափը, նա վերականգնվեց իր ворթիական դիրքում և սկսեց վայելել երկրորդ ճափը։ Նշանակում է, որ նա կրկնակի ճափ ստացավ հոր ունեցածքից։ አዋክ ወርቱ ተሳንキュնից դա արثار չեր եւ նա բարգացած ասաց այդ մասին իր հորը նա պնդեց որ հավատարիմ է եղել տարիներ շարունակ աշխատելով նրա մոտ իսկ կրծեր որ թին միայն խայտարակություն է ^{*} բերել իրենց ընտանիքի վրա ինչու էր նա կրկնակի ճ압 ստանում այսписով արդյոք դա արثار է Այս աշխարի անիցված համակարգի տեսանկյունից, որի հիմքում տանջանքով եւ քրտինքով կատարվող աշխատանքն է, մենք կասեինք, որ դա արդար չէ։ Հավանաբար մենք կսատար էին ինկավակ եղբորը, որը հավատարմորեն աշխատել էր եւ կարող էր անարդարություն անվանել դա այն ամենի հիման վրա, ինչ ինքնարել էր իր հոր համար։ Բայց ինչի հիման վրա ենք մենք դատում, թե ինչն է արդար։ Միթե հայրը չէ որ դատում եւ որոշում է թե ում հանդեպ բարեհաճություն ցուցաբերի։ Այս աշխարհի անեցքի համակարգի դաստիարակությունը, որը բոլորս ենք ստացել, ենթադրում է, որ եթե հայրը տվեց կրծեր որթուն ունեցածի եւս մեկ ճապ, ավակ որթու ժառանգությունը պակասելու էր, բայց իրականում այդպես չէ։ Հայրն այնքան հարուստ էր, որ նույնիսկ նրա ծառաներն ունեին ավելին, քան բավական։ է. Որքան ավելին պետք է ունենային նրավորտիները Սատանան չի ուզում որ իմանաք թե որքան մեծ է մեր Աստված եւ թե իրականում ով է դուք նա հենց սկզբից ստեր է տարածում մեր հոր մասին ապահովագրական ընկերությունները պնդում են որ երբ աղետներ են լինում դրանք աստծո ձեռքի գործն են կրոնական կազմակերպությունները պնդում են որ աստուն հաճելի է աղքատության երթում Մարտիկը ընդում են որ Աստված vat բաներ է անում լավ մարդկանց կյանքերում։ Սատանան ուզում է որ չտեսնեք թե ով է դուք եւ թե որքան մեծ է ձեր Աստված, որ պեսի ուշքի չգակ եւ ամբողջ սրտով չվերադառնաք նրա մոտ։ Հավաստիացնում եմ ձեզ, որ երբ իսրտե դիմեք նրան, դուք կգտնեք նույն ընդունելությունը, որը ստացավ կրծսեր worth-ին այս պատմության մեջ դուք կհարցնեք իսկ ով է ավակworthին տեսնենք կարող ենք արцоգ հասկանալ դա եւ նրա մեծ worthին հանդում էր եւ երբ որ եկավ տանը մտեցավ երկերի եւ པար գալու զայնը լսեց եւ ցարաներից մեկին կանչեց իր մոտ հարցնում էր թե այդ ինչ է նայել ասաց նրան թե եղբայրդ եկել է եւ քո հայրը մսացու իեսը մορթեց որովհետեւ ողջ եւ առողջ ընթունեց նրան Եվ նա բարկացավ եւ չեր ուզում ներս մտնել, բայց հայրը դուրս եկավ, աղաչում էր նրան։ Նա էլ պատասխանեց ողը. Ահա այսքան տարի է որ քեզ սարայում եմ եւ քո պատվերից երբեք դուրս չեմ եկել, բայց ինձ երբեք մի ուլչը տվեցիր, որ ինձ բարեկամների հետ ուրախ լինեի։ Իսկ երբ այդքով որթին եկավ, որ քո ստացված կը pornikների հետ կերավ, մսացուեզը մորթեց իր դրա համար։ Նա էլ ասաց նրան. Որթիակ դու ամեն ժամանակ ինց հետ ես եւ ամեն ինչ որ իմն է քոնն է բայց ուրախ լինել եւ խնդալ պետք էր որ այս քո եղբայրը մեռած էր եւ կենթանացավ կորած էր եւ գտնվեց Ավակ Որթին ասաց որ տարիներ շարունակ ստերկաբար ծառայել էր իր հորը սակայն ամբողջ այդ ընթացքում հայրը նույնիսկ մեկ անգամ մի ուլ չեր տվել նրան իր ընկերների հետ խնջուիկ անելու համար Դուլ տվեք մեկնել նրա խոսքերը։ Հայր, դու անարթար ես։ Բայց ուշադրություն դարձրեք հոր պատասխանին։ Դու ամեն ժամանակ ինց էդ ես եւ ամեն ինչ, որ իմն է, քոնն է։ Սպասեք։ Այժմ հասկացաք թե ով է ավակworthy-ն։ Ավակworthy-ն այնքան զբաղված էր իր հորը ստերկաբար ծառայելով, որ իր սեփական արդարության մասին սխալ պատկերացում ունենալու պատճառով Չեր վայելում իր հոր բարությունը։ Այն ինչ պատկանում էր իր հորը, իրեններ ամբողջ այդ ընթացքում։ Դուք ճիշտ եք, ավակ ворթին խորհրդանշում է առաջին ուխտի օրենքը։ Ավակ ворթին երբեք չէր կարող վայելել իր հոր տան առավելությունները, քանի որ նա մշտապես զբաղված էր իր հոր հավանությունը վաստակելով։ Թեև ավակ ворթին կրկնակի չափի իրավունք ուներ, Միայն կրծերworth-ին էր որ ստացավ այն։ Դուք կրծերworth-ին եք։ Կրկնակի շապը պատկանում է ձեզ։ Դուք եք այն worth-ին, որ նընդունվել է ոչ թե իր գործերի հիման վրա, այլ Քրիստոսում ունեցած իր ինքնության։ Դուք աստծո worth-ի կամ դուստր եք, և դուք վայելում եք այն ពិសի ժառանգություն, որը վաստակելու կարիք չունեք։ Դուք եք այն worth-ին, որն ընդունվել է ոչ թե իր գործերի հիման վրա, այլ Քրիստոսում ունեցած իր ինքնության։ Դուք աստծո որդի կամ դուստր եք, և դուք վայելում եք այն ពិសի ժառանգություն, որը վաստակելու կարիք չունեք։ Դուք ծրիաբար ստանում եք այն հօրից։